Part of this barakam nir, yetherum noriz gadik shomna. Ma yetem artik tsitsagum enko avelort khashi vra, mi hapaghi, ker drants. Erku unger vobshum voroshum en mufti vra angnen. Ասմա ինչ անենք, ասմա աղթը կելելնենք այթանք ընգերության տներով, բարեգամների տներով, վրանք կուշտ փորով գգանք տուն էլի կերած խմած։ Ոպշմ էլում են, վրում են սաղորը իրի գունը գալի բիսետկեն ռաստվում են, ես մի ինգերն ասմա արա սուս, արա նատուրի, ասմա ձերները չգնաց մի բան անեն, ասմա ումտուն գնացի դարը կոֆ է դրին դեմս, ումտուն գնացի դարը կոֆ է դրին դեմս, ասմա այդ ցավը տանեմ դու լավ ես պրծի, ասմա ոնց թե ես լավ եմ պրծի, բխի դու ինչ ես արել, ասմա արա ես ումտուն գնացի նկարների ալբոմը դրին դեմս. Արա ես հայը, ռուսը, ուզբեկը, ոբշում գնում են անտար, կորում են ախպեր, արա կցում բռնում են, ասում են ոբշում օրը մեկը պտի մի բան ճարի, բերի սարքի ուտենք, որ կարնանք ապրենք էլի։ Արա առաջ օրը ես ուզբեկն է սարքում, դեբիլ բան է սարքում, ես ռուս ուտում, ասում արա դուրս չեք վեր ռադարա նատուրի։ Հաջորդ օրը ես հայ հերթնա, ես ռուսը նայմա տենում է ուզբեկը չկա, ասում արա ճոգ էլ ես ախպեր, ես ուզբեկը բապշե դուրս չի գալի, ասում ախպեր դե դուրս չի գալի մի կեր այ քեզի բան։ Արա ես Նիկոլն ու Ալիևը ոբշում ձուկ բռնելուց են ելնում, ոսկե ձեկնիկ են բռնում, ես ձուկ ասմը երկուսովը տիրարետ իրեքը ծանկություն ասեք կատարեմ, ես Ալիևը էլին գնումը մեյդան ասմը, ես տուժող կողմն եմ ասմը ասենց ընենց ասմը, ես երկու հատը պահեմ Նիկոլ ջան, դու մի հատը պահի կլնի, ես Նիկոլն ասմը, արա լավ պահի արա, ես Ալիևն ասմը, ես հայերը հեռու մնան մեզանից, ընդհանրապես մեզ չան հանգստացնեն, ասմը լավ, այդ մի հարցը լուծվավ, ասմը երկրորդ ցանկությունն ինչա, ասմա սաղ սահմաններ ես, բետոնի պատ, 5 մետրանոց, 2 մետրանոց հաստությամբ, ասմա այսենց սաղ սահմաններ ես բետոնի պատ լինի, որ մեզ չանանգստացնեն, ասմա ես պրեզիդենտն եմ, իմ ժողովրդի համար անանգստանում եմ, բա, ասմա լավ է, բետոնի պատն էլ էլ ասաղ Ադրբեջանի կողերը, Նիկոլին ասմա դու ինչ ես ցանկանում, քու ցանկությունն ասա, ասմա ոսկե ձեկնիկ ջան, այդ պատ ամուր ես արել, ասմա հա, շատ ամուր պատ, ասմա քանդել չի լինի, ասմա չէ, ասմա դե մեջը բետոն հոպտուտու էթա։ Ուսս մի հատ իրական կադր ՀՀԿ-ի մայքեն որպես պոլիշորա ծառայում։ Դզմա։ Արա ես միլիցեն շանը ծեծելով տանում, սախվրում ասում են, տոմ մեղկա այդ ինչ ես անում, չես համաչում այդ շանը խես ծեծում, ես լեննագանցի օնիկը ֆրում ասում է, մայ հա ինչ են ենք, իրա մեծ աղբերն է, թո մի հատ մեզ արգե։ Ասում է կյանքս, ես ձեր պաձես դե գթա, ասում է, բայց ոնց հասնեմ ձեր տուն, ասում է, դե չորդ հարգում եմ ես ապրում, հելի կտենաս։ Արա դե մազգավիկ մարդիկ ուրիշ են էլ էլնա ինչ գյուտեր են անում։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն։